հայրենիքը Դաշնակցության համար, այո, ձեր պատկերացրած այդ 29800 քառակուսի կիլոմետրի մեջ կուճրտած Հայաստանի ներկայիս հանրապետությունը չէ, հայրենիքը շատ ավելի լայն է։ Եթե կուզեք, ես տեսական, դաշնակցական դեռ 20-րդ դարի սկզբի, երբ չկար նույնիսկ անկախություն, դաշնակցության տեսաբանների Լևոն Շանթի, Գարեգին Խաժակի ուսումնասիրությունները հայրենիք, պետություն, ազգ, ժողովուրդ, գաղափարների մասին կարող եմ տրամադրել։ Խնդրում եմ մի բան։ Դաշնակցությունը իր ամբողջ գոյության ընթացքում տարբեր աշխարհընկալումներով տարբեր վերիվարումներ է ունեցել։ Տվել է հարյուրավոր, հազարավոր զոհեր, նահատակներ մինչև վերջին 44 օրյա պատերազմը։ Խնդրում եմ մի բան, ձեր քաղաքական պայքարի մեջ, ձեր ղեկավարի գործունեության արդյունքում, կորուստների, ուրացման, արդարացման մեջ մենակ մի բան չկասկածեք։ Ցանկացած պարագայում Հայ Հեղափոխական Դաշնակցությունը եւ Դաշնակցության ցանկացած անդամ, որ երդվում է Դաշնակցության դրոշի, զենքի, կանոնագրի ու ծրագրի վրա, մնում է եւ մինչեւ կյանքի վերջ մնալու է Հայաստանի անկախության զինվորը։